Ունեմ ընտանիք, երկու երեխաներ, աղջիկներ, որոնք շատ շուտով դառնալու են ուսանողներ, եւ ինձ հուզող հարցերից մեկը, որ այս աշխատավարձների մի քիչ ցածր պայմաններում երկու ուսանող պահել արդեն դա խնդիր է։ Պարոն Ծառուկյան առաջարկ ուներ նախկին նախընտրական ծրագրում, որ պետությունը վճարեր վարձերը, իսկ հետո ուսանողները ավարտելուց հետո հատուցեին, վերադարձնեին գումարը։ Հիմա ես նորից առաջարկ ունեմ այդ կետը վերանայել, որպեսզի կարողանան մեր աղջիկները ավարտել։ Մեծ աղջիկս Բրյուսով ա ուզում սովորի, արդեն պարապում ա հայոց լեզու, ռուսերեն, ռուսական գծով։ Փոքրս պոլիտեխնիկա ընտրել, ծրագրավորման բաժին, էլի ահագին գումարների հետ կապված ա, հենց գնալ գալը խնդիր ա, ուսանող պահելը։ Տարեցտարի վարձերը ավելանում են։ Այս պահին չենք կարա որոշենք 2 տարի հետո ինչ կլինի։ Բրյուսովը երևի մի 450 հազարի կարգի, եթե չեմ սխալվում, կա։ Էդի գնալ գալը, ապրելը, ուտելը, հագնելը, հիմիկվա սերունդն էլ ամեն ինչ ուզում ա ունենա ժամանակին։ Չեմ ուզում մտածել, որ չկարողանանք, բայց որ չկարողանանք, չգիտեմ արդեն ինչ կլինի։ Տարի կետում կարելի ա վերցնել ինչ, բայց կուզեմ, որ ժամանակին ավարտեն, որ գտնեն իրենց տեղը։